Աղջիկներ ջան, բարի օր, եկել եմ ներկայացնելու 15 կատալոգի մեր սիրուն ակցիան։ Հիշում եք, որ ասել էի, որ յուրաքանչյուր 3000 գնումների դեպքում ստանալու են կտրոններ։ Եկեք ավելի մանրամասն խոսենք այս ակցիայի մասին ու հասկանանք ինչը, ոնց, ինչպես է աշխատելու, հա, նրանց համար, ովքեր որ չգիտեն, ովքեր որ վաղուց են նման ակցիաներ ունեցել ենք ու հաստատ կհիշեն, եթե մոռացել են, կվերհիշեն այս վիդեոյի ընթացքում։ Ուրեմն մեկ ակցիան ինչպես է, եթե արդեն պատվեր ձևակերպել եք, երևի նկատել եք, որ գնումների հետ ավելացնում է կտրոններ, հա, ես այստեղ կդնեմ նաև համապատասխան սկրինները։ Յուրաքանչյուր 2990 դրամի գնումների դիմաց ստանալու եք 1 կտրոն։ Այսինքն, ինչքան համապատասխանեց, այնքան քանակի կտրոն ստանալու եք։ Կտրոնները վիրտուալ են, դուք դա պատվերի հետ չեք ստանալու, չանհանգստանաք, եթե տեսնեք պատվերի քարտի մեջ ավելացված, բայց պատվերի մեջ չլինի, դա նորմալ է։ Ակցիան կգործի մինչև հոկտեմբերի 19, այսինքն մինչև հոկտեմբերի 19 կատարած բոլոր պատվերների հետ կստանաք համապատասխան ըստ ձեր կատարած պատվերի կտրոններ։ Արեցիք 6000-ի պատվերի դիմաց ստանալու եք 2 կտրոն և այսպես շարունակ, ինչքան 3000, այնքան համարժեքաբար կստանաք, կտրոնների թիվը կավելանա։ Կտրոնները կհավաքվեն համապատասխան բաժնում, կտրոններ բաժնում և քանակը կկարողանանք ստուգել, դա եթե ինչ-որ մեկին պետք է, կասեք, ես ձեզ ձևը կասեմ, թե ինչպես կարող եք ստուգել, թե քանի կտրոն եք հավաքել և ի դեպ հաշվարկվում են բոլոր կտրոնները, որոնք վճարված պատվերների մեջ են, չվճարված պատվերների մեջ առկա կտրոնները չի հաշվարկվելու կատալոգի ավարտից հետո և հետևաբար չի օգտագործվելու։ Ուրեմն, հաջորդ կատալոգում արդեն 16 կատալոգում հոկտեմբերի 20-ից սկսած մենք կկարողանանք իրենց օգտագործել որպես զեղչի կտրոններ, կտրամադրվի մինչև 70% զեղչ ապրանքների վրա, հա, ենթադրում եմ, որ բոլոր կատեգորիաների վրա զեղչը կլինի, ինչպես միշտ է լինում, եթե ինչ-որ բան փոխվի, հաջորդ կատալոգում արդեն պարզ կլինի ու ես ձեզ դրա մասին ավելի մանրամասն կպատմեմ։ Կարող եք քարտերը ակտիվացնել, եթե ակտիվացրեցիք արդեն ձեր կաբինետում, նվիրել չեք կարող, բայց կարող եք նաև նվիրել, եթե ուզում եք, թե ինչպես նվիրել, ինչպես ակտիվացնել, դա արդեն հաջորդ կատալոգի ընթացքում ձեզ համապատասխան ուղեցույցները կպատրաստեմ և կտեսնեք։ Մի խոսքով, արդեն հոկտեմբերի 20-ից մինչև նոյեմբերի 5 ընկած ժամանակահատվածը կկարողանաք այս քարտերի միջոցով ստանալ զեղչեր մինչև 70% և օգտվել մինչև կատալոգի ավարտ, հա, հոկտեմբերի 20-ից նոյեմբերի 9 ընկած ժամանակահատված, նոյեմբերի 9 16 կատալոգի վերջին օրն է, այսինքն մինչև վերջին օրը ներառյալ կարող եք օգտվել զեղչերից։ Իսկ արդեն հաջորդ կատալոգում ավելի կոնկրետ, նոյեմբերի 17-ին, այստեղ նշված է, տեսեք, Մոսկվայի ժամանակով ժամը 13-ին, Ֆաբերլիկի Կոնտակտի և Ռութուբի պաշտոնական ալիքներով կլինի ուղիղ եթեր, որի ընթացքում մեր այս ընթացքում ակտիվացված զեղչերից արդեն օգտված կտրոնները կմասնակցեն համապատասխան խաղարկության, որտեղ խաղարկվելու են շատ սիրուն նվերներ գումարի տեսքով, հա։ Ամենագլխավոր մրցանակը 6 միլիոն դրամ, որը կշահի մեկ հոգի, և 10 մրցանակ կլինի 600 հազար դրամ յուրաքանչյուրին, 100 մրցանակ և 1000 մրցանակ, 100 մրցանակ 60 հազար դրամ և 1000 մրցանակ 6000 դրամ։ Այդտեղ չեմ հիշում որտեղ եմ կարդացել, երևի թե կայքում եմ կարդացել, որ 60 և 6000 դրամները կստանաք ձեր անձնական հաշիվներին, իսկ մնացածը ենթադրում եմ, որ առձեռն։ Հուսամ մեզ բաժին ևս կհասնի այս սիրուն կլորիկ թվերից։ Եվ այսպես երեխեք ջան, այսքանը, եթե ինչ-որ հարցեր կան, ինչ-որ չպարզաբանված պահեր կան ձեզ համար, անպայման գրեք, ես մեծ սիրով մանրամասն կբացատրեմ նրանց համար, ովքեր որ այս վիդեոյի ընթացքում չեն պատկերացնում, հուսամ ներկայացրեցի առավելագույնս մատչելի և դուք հասկացաք, թե ինչ է իրենից ներկայացնում մեգա ակցիայի կտրոնը, ինչպես օգտագործել, դե մնացածն էլ հետո արդեն կատալոգը կգա, համապատասխան ուղեցույցները կհրապարակեմ և կկարողանաք ինքնուրույն ակտիվացնել կամ նվիրել և օգտվել, ինչն ամենակարևորն է և ամենահաճելի պահն է այս կտրոնների մեջ, որտեղ կկարողանաք շատ լավ ապրանքներ վերցնել մինչև 70% զեղչով։ Եվ ասեմ, որ նման տեսակ ակցիաների ժամանակ չի նշվում, բայց շատ հաճախ լինում է նաև նվերներ, հա, 10 դրամով նվերներ է տալիս, եղել են այդպիսի նախադեպեր, որ չի նշվել, բայց ունեցել ենք։ Մի խոսքով, երեխեք ջան, կատարեք պատվերներ և հիշեք, ինչքան շատ պատվերներ, այնքան շատ կտրոններ, այնքան մեծ հնարավորությունը շահելու 6 միլիոն և իհարկե դե երաշխավորված զեղչերն էլ կան ու կան։ Այսքանը, լավ եղեք և հասցրեք օգտվել այս սիրուն կատալոգից, որտեղ լիքը-լիքը նորույթներ կան, վստահ եմ արդեն նայել եք, թե օնլայն, թե այս թղթե տարբերակը և ծանոթացել եք։ Եթե չեք հասցրել դա անել, ապա անպայման արեք և հասցրեք մինչև հոկտեմբերի 19 հավաքել առավելագույնս շատ կտրոններ և մասնակցել այս սիրունագույն ակցիային։ Այսքան, երեխեք ջան, լավ եղեք, բոլորիդ մաղթում եմ լավ գնումներ։